Առաջին զույգն եմ հայտարարում՝ առյուծներ եւ այնտեղ ջրհոսներ, ինչ է տալու ձեզ Յուպիտերը, սիրելի հետևորդներ, սիրելի հայրենակիցներ։ Դե, սիրելի առյուծներ, ձեզ համար կարևոր տարի է լինելու առաջ խաղացումներ։ Գիտեմ, որ լավատես եք, խոյերն էլ առյուծներն էլ, մի քիչ իրատես եղեք։ Ամեն ինչը մեծ-մեծ եք բռնացնում, բառացի ասեմ։ Հնարավոր է, որ գիրանաք բոլոր առումներով, եւ երեխաներ են սպասում ձեզ, սիրելի առյուծներ, եւ առաջ խաղացում կյանքում դուք ինքներդ կարող եք ձեր անձնական կյանքը դասավորել։ Ջրհոսների դեպքում ձեր կյանք կգան ոչ սովորական մարդիկ, նաև ասում եմ, առյուծը լետար կենդանակերպ է, բայց սիրելի առյուծներ, կարող եք փոխել ձեր անունը, ձեր ազգանունը, նույնիսկ բնակ տարածքը, դուք ձեր ինքնությունը կարող եք փոխել, չափից դուրս լավատես չլինեք, բայց նորանոր փոփոխությունների տարի է, մանավանդ որ Ուրանը գտնվում է երկօրյակում, այդ փոփոխությունները կարող եք ինչի միջոցով անել, կրթվելու, շփումների, ոչ սովորական այդ գիտելիքների, գաղափարակիցների միջոցով կարող եք փոխել ձեր կյանքը, պլաստիկ վիրահատություններ, էսթետիկ միջամտություն, այ այս հատվածում առյուծը ինչն է, սիրտն է, այս հատվածն է, չգիտեմ դաջվածքներ կանեք թե չէ, դրա մասին երկար մտածեք, որովհետև հետագայում շատեր դաջվածքներից հետո փոշմանում են ու դրա մաքրումը եւ դրանից ազատվելը, այդ ամենից ազատվելը դժվար է։ Համենայն դեպս նոր կյանք սկսելու, դուք ադամանդ եք, Յուպիտերը առյուծում դա ադամանդի այսպիսի մեկնաբանում է տալիս, դուք կարող եք փայլել ձեր կեցվածքով, ձեր սոցիալական դիրքով, Յուպիտերը սոցիալական դիրքն է, այդպես հայտնի մարդկանց հետ, առաջատար հեղինակավոր մարդկանց հետ կարող եք ձեր կյանքը կապել հենց ձերից նախաձեռնությամբ։ Սիրելի ջրհոսներ, ձեր դեպքում ձեր կյանքը գան, տիեզերքը կբերի, հնարավորություն կտրվի այդպիսի մարդկանց հետ շփումներ կազմակերպեք։ Նրանք հեղինակավոր մարդիկ են, պրոդյուսերներ են, հայտնի մարդիկ, հեղինակություններ, քաղաքական դաշտում, ասպարեզում մեծ, մեծամեծ հաջողություններ կունենաք ձեր գործընկերների միջոցով։ Նաև ի վերջո ձեր կյանքը կարող եք կառուցել, որը ձեզ մոտ չէր ստացվում 4, 8, 12 տարի առաջ։ 12 տարի առաջ, եթե թերի թողած գործեր եք ունեցել, ապա իմացեք, որ մոտակա ժամանակահատվածում եւ մոտակա 1 տարին դուք հնարավորություն կունենաք ձեր միջանձնային դաշտը, շփումները, գործընկերային հարաբերությունները այն աստիճանի այդպես ընդլայնեք, որ նույնիսկ հասնենք արդեն մասշտաբավորման, տարբեր երկրներում, տարբեր վայրերում մասշտաբավորում, նրանք ովքեր բիզնեսի մարդիկ են, ի վերջո դուք ադամանդ եք, սիրելիներս, եւ Յուպիտերը առյուծում բոլորիդ հնարավորություն է տալիս ընդլայնելու ձեր աշխատանքային, ձեր բիզնես գործունեությունը մի քանի տեղ, եւ այն ինչ հիմա անել,